Ավարտին մոտենում հուլիսի 16-ին մեկնարկած Երևանից դեպի Դիլիջանի թունել տանող միջպետական նշանակության ավտոճանապարհի հիմնանորոգման աշխատանքները։ Հիմնանորոգման ենթակա 7 կիլոմետր 480 մետր երկարությամբ ճանապարհը հատվածի 6 կիլոմետրում շինարարությունն արդեն ավարտված է։ Մշակված է նաև մնացած մոտ 1.5 կիլոմետր հատվածի բետոնային ներքին շերտը։ Ճանապարհի հիմնանորոգումն իրականացվում է նոր տեխնոլոգիայով, ինչի շնորհիվ հիմնանորոգված ճանապարհը հատվածը շատ ավելի որակյալ ու դիմացկուն կլինի։ Աշխատանքը իրականացվում են տրանսպորտի և կապի նախարար Բեգլանյանի ամենօրյա հսկողությամբ։ Պայմանագրով նախատեսված է 3 տարի երաշխիքային ժամկետ սպասարկման, ասֆալտը վերանմշակվում է սառը վերաօգտագործման եղանակով, ռիսայկլինգ կոչվում, այսինքն գործող ասֆալտը մշակվելուց խառնվում է ուրեմն ցեմենտ և խիճ։ Ճանապարհ հատվածի հիմնանորոգմանը զուգահեռ կատարվում են նաև ջրահեռացման համակարգի իջատեղերի, հենապատերի ու կամուրջների նորոգման և վերականգնման աշխատանքներ։ Հիմնանորոգված ճանապարհ հատվածի երկայնքով անվտանգության նկատառումներով կտեղադրվեն մետաղյա արգելափակոցներ, ճանապարհային նշաններ, ազդանշանային սյուներ, կկատարվեն գծանշումներ։ Կարևոր նշանակություն ունեցող միջպետական այս ճանապարհ հատվածի հիմնանորոգումը կավարտվի նախանշված ժամկետում՝ օգոստոսի վերջին։ Ճանապարհաշինական աշխատանքների ընթանում ուրարժեքն ըստ նախագծանախահաշվային փաստաթղթերի կազմել էր մոտ 1 միլիարդ 360 միլիոն դրամ։ Հայաստանի Հանրապետության տրանսպորտի և կապի նախարարության կողմից հայտարարված մրցույթի արդյունքում այդ գինը նվազել է 180 միլիոն դրամով, կազմելով 1 միլիարդ 180 միլիոն դրամ։ Աշխատանքները կատարվում են Հայաստանի Հանրապետության 2014 թվականի պետական բյուջեի միջոցների հաշվին։ Հայաստանի Հանրապետության տրանսպորտի և կապի նախարարության լրատվական ծառայություն։